խնդրով մտահոգիչ զարգացումներ են։ Երկար ժամանակ էր կարծեք, թե հայ-վրացական հարաբերություններում այդպիսի պորտքում չկար, և թվում էր, թե գոնե տարիներ առաջվա այն ցիկլը, երբ անգամ կային վրացահայ համայնքի ներկայացուցիչների ձերբակալություններ և այլն, կարծեք թե մենք ազատվել ենք դրանից, ինձ միջադեպի մանրամասներից որքանով որ հայտնի են, այնուամենայնիվ ես պետք է ինձ գծեմ երկու կողմից էլ կա անշրջահայացություն քայլ կատարելու առումով։ Ես ճիշտ ասած չեմ կարծում, որ խաչքարի տեղադրման միակ հնարավորությունը հենց այդպես ճակատային ուրեմն քայլերի գնալն է, բայց նույնիսկ չեմ կարող իհարկե արդարացնել ընդհանրությունները, որոնք արվեցին պատմական Թբիլիսի հանձնարարությամբ։ Մի բան հստակ է, որ տեղի ունեցած ամենև ինչի փոխում ոչ Հայաստանի, ոչ էլ Վրաստանի շահերից, ազգային խնդիրներ, միջազգային խնդիրներ բավականին նոր հարցեր են, այլև ինչպես Տիգրան Արևելյանը նշեց, այս անկախությունների շքերթի ֆոնին, և ցանկացած փոքրիկ միջադեպ էթնիկ փոքրամասնության, տեղի բնակչության և կենտրոնական իշխանությունների միջև կարող է ուղղակի վերնավիզակացնել, որոնք նույնիսկ չենք են պատկերացնում։ Եվ այս կտրվածքով, եթե այդ տարածաշրջանում ճառագայթյան այգում, որի անունը ճիշտ ասել փոքր դժվար է ապավելում, և կարծում եմ ես այդ գյուղում, ուրեմն եկեղեցու Բաքում արդեն իսկ կան 10-րդ դարից այս կողմ հայկական գերեզմանաքարեր, առավել ևս չեմ կարծում, որ այնտեղ որևէ նոր խաչքարի տեղադրումը, որպես հայկական կողմի կամ հայկական բնակչության ցանկություն, որևէ ձևով սպառնում էր Վրաստանի տարածքային ամբողջականությունը կամ ինչ-որ բան։ Ճիշտ հակառակ ես կարծում եմ Թբիլիսիի քայլերը կարող են ողջ հետևանքներ ունենալ հենց իր համար։